Ողջույն, բոլորիդ հրավիրում եմ Միլայի խոհանոց սմբուկի աննկարագրելի, անասելի համեղ խավիար վայելելու։ Այս բաղադրատոմսով խավիարը ստացվում է շատ համեղ, իսկ ամենակարևորը, որ քիչ ենք չարչարվում, ջանք չի պահանջում, արագ է, համեղը էլ չասած։ Եկեք միասին սկսենք, քայլ առ քայլ հետևեք ինձ, պատրաստեք այս բաղադրատոմսով ու կհասկանաք ինչի մասին էի ասում։ Ի դեպ նույն բաղադրիչներով խավիարի մի քանի բաղադրատոմսեր կան, այդ թվում և իմ ալիքում կա խորոված բանջարեղենով խավիար, էլի շատ համեղ է ստացվում։ Այս բաղադրատոմսը սիրում եմ նրա համար, որ քիչ ենք չարչարվում։ Դե եկեք սկսենք։ Այնքան համեղ է, բարի ձմեռգա, ուրախությունով, ուրախ սրտով, խաղաղ, երջանիկ, անկորուստ։ Եվ այսպես սմբուկը լավ լվանում ենք, անպայման լվանում ենք սոդայով։ Մի քիչ սոդայի մեջ ենք թողնում, լավ տրորելով լվանում ու մաքրում ենք։ Ահա սիրելիներ, լվացի, հեռացրի պոչուկի այս մասը, հիմա կկլպեմ ու մանր քառակուսիներով կկտրատեմ։ Սմբուկը շերտատեցի, բավականին հաստ շերտերի եմ վերածում և սա էլ մեջտեղից կտրելով դարձնում եմ քառակուսիներ։ Ահա այսպես։ Դրեցի իրար վրա, կտրեցի մեջտեղից, հիմա էլ ահա այսպես քառակուսիների եմ վերածում։ Ահա, խնդրեմ, ահա այսպես։ Ողջը կտրատեցի, այսպիսի քառակուսիներով, հիմա աղ եմ ավելացնում, վրան ծանր բան դնում և թողնում եմ, որ դառնությունը դուրս գա։ Որոշ դեպքերում, եթե սմբուկը սև փայլուն կեղև է ունենում, ես այդ կեղևը չեմ հեռացնում։ Այս դեպքում մի քիչ ավելի հասուն սմբուկներ էին, սերմերով, դրա համար համարեցի, որ սմբուկի կեղևը կարող է դառնություն ավելի շատ ունենալ ու ամբողջովին կեղևազրկեցի։ Երբեմն ես, ինչպես ասացի, կեղևով եմ կտրատում քառակուսիների։ Աղը այսպես անում ենք, բավականին առատ եմ անում, միևնույն է, երբ հյութակալվի, այդ հյութը քամելու թափելու եմ և աղի չի լինելու մեր խավիարը։ Հիմա նաև մի հատ լավ խառնեմ։ Ահա այսպես, տակն ու վերև անենք և թողնենք, որ սմբուկը հյութակալի։ Սմբուկի վրա դնում եմ ահա այսպիսի սկուտեղ ու վրան մի ծանր բան։ Սիրուն կապե ամանը։ Բավականին ծանր է, թող մնա, հյութը դուրս գցի։ Նմանապես սոդայի մեջ թողնում եմ պղպեղը, լոլիկը, սոխը։ Անպայման լվանում եմ սոդայով պարզաջրում մի քանի անգամ։ Շատ կարևոր է սիրելիներ, որովհետև այսօրվա պտուղ բանջարեղենին հատկապես շատ թունակ քիմիկատներ են տալիս, իսկ այսպես գոնե արտաքին մասից ազատվում ենք հիմնում։ Հաջորդ բաղադրիչներից մեզ սոխ է հարկավոր, բավականին առատ, որը պետք է կտրատել քառակուսիներով։ Մեզ հարկավոր է նաև պղպեղ, լավ կլինի և կարմիր լինի և կանաչ, ինչպես նաև լոլիկ։ Հիմա կտրատեմ բանջարեղենը։ Ահա, սոխը կտրատված է, հիմա պետք է տապակեմ։ Բավականին խոր և մեծոտ կաթսայի մեջ առատ բուսայուղ եմ տաքացնում։ Սիրելիներ, դուք մի մտահոգվեք, ես բոլոր բաղադրաչափերս համեղ խավիարի կգրեմ, անպայման պատրաստեք և հետևեք այդ չափաբաժիններին։ Հիմա թողնում եմ բուսայուղը լավ տաքանա և ավելացնեմ սոխը։ Ինչու է պետք, որ բուսայուղը լավ տաքանա, որպեսզի սոխը ոչ թե շոգեխաշվի և փափկի ուղղակի, այլ մի քիչ ոսկեգույն դառնա։ Մինչ տաքանում է բուսայուղը, եկեք ստուգենք, ինչ վիճակում է սմբուկը։ Դուք տեսեք ինչքան հեղուկ է դուրս գցել սմբուկը։ Հիմա ես սա կթափեմ և սմբուկը կպարզաջրեմ։ Սմբուկը, տեսեք ինչքան հեղուկ է արտազատել, սա սմբուկի դառնությունն է։ Լցնում ենք փլավ քամիկի մեջ, ահա այսպես, և պարզաջրում։ Հետո թողնելու եմ ջրքամվի։
Բուսայուղը լավ տաքացել է, ավելացնում եմ սոխը, սոխը պետք է, ինչպես ասացի, այնքան տապակենք, որ դառնա ոսկեգույն։ Դրա համար շիկացած բուսայուղի մեջ ավելացնելուց հետո չենք խառնում, համբերում ենք, որ լավ ջրազրկվի եւ սկսի կարմրել։ Իսկ այդ ընթացքում կտրատում ենք պղպեղը։ Պղպեղը կտրատում եմ ահա այսպիսի ձողերով, հետո մանրացնում, դարձնում քառակուսիներ։ Պղպեղը ահա այսպես կտրատեցի, հիմա մնացածն էլ կկտրատեմ եւ կքերեմ 3-4 մեծ գազար։ Պղպեղը կտրատեցի, հիմա այս մեծ գազարները պետք է քերել, լվացել, մաքրել եմ, հիմա կքերեմ։ Ահա քերեցի նաեւ գազարը, հիմա ժամանակն է խառնելու սոխը։ Տեսեք, սոխը սկսեց կարմրել։ Այդ ճիշտ ժամանակն է ավելացնելու գազարը եւ տապակել սոխի հետ։ Խառնենք, թող գազարն էլ տապակվի սոխի հետ։ Հենց գունափոխվեց, մի քիչ տապակվեց, կավելացնեմ պղպեղը։ Ոնց եմ սիրում տապակվող սոխի գազարի զգուրմունքը, շատ ախորժելի է։ Մեզ նաև լոլիկ է հարկավոր, բացի պղպեղից, գազարից, սմբուկից, այս լոլիկը հիմա սոդայով լավ կլվանամ ու կրկին կմանրացնեմ։ Լոլիկը կարող եք կամ դանակով լավ մանրացնել կեղևազրկելուց հետո, պարտադիր կեղևազրկել, կամ էլ առանց կեղևազրկելու բլենդեք այնպես, որ կեղևը չերևա, սիրելիներ։ Բայց եկեք նախ մի հատ խառնենք սոխն ու գազարը։ Տեսեք, ձայնից էլ է, չէ, երևում, որ տապակվում է։ Ճիշտ այս փուլում ավելացնում եմ պղպեղը։ Ավելացնենք նաև պղպեղը։ Խառնենք։ Խառնում ենք այնպես, որ պղպեղը ընկնի տակը եւ արդեն իսկ տապակված զանգվածը բարձրանա վերև։ Այսպես, տեսեք։ Այսպես։ Լոլիկը, սիրելիներ, բաժանում եմ 2-3 մասի, ուղղակի որ բլենդերը կարողանա աղալ, պտղակոթը հեռացնում ենք եւ վերածում ենք լոլիկը հյութի։ Ահա, տարերայնորեն կտրատում եմ, ինչպես պատահի։ Փափուկ լոլիկ վերցրեք, հյութեղ լոլիկ վերցրեք, կարևոր է դա։ Լոլիկը լցնում եմ բլենդերի ահա այս մեծ բաժակի մեջ, հարում, վերածում հյութի։ Եկեք մի հատ էլ խառնենք զանգվածը, որ չվառվի, պղպեղի հոտն էլ խառնվեց այս անուշությանը։ Ահա այսպիսի բաղադրություն է մեզ հարկավոր։ Սիրելիներ, սմբուկը քամեցի, տեսակ ջր քամեցի, դառնությունը դուրս տվեց, նաև պարզաջրեցի, բայց միևնույն է դեռ ահա այսքան հեղուկ է հավաքվել։ Դրա համար, քանի որ հիմա սմբուկը ահա այսպես ձեռքերիս ափերի մեջ սեղմելով, կրկին ջրազրկելով ավելացնում եմ։ Մի հատ այստեղ պահի։ Տեսեք, նորից ձեռքերիս ափերի մեջ սեղմում եմ, ջրազրկում, հետո միայն ավելացնում ընդհանուր զանգվածին։ Խառնենք նաև սմբուկը և թույլ տանք, որ սմբուկն էլ մի քիչ տապակվի։ Սմբուկը սպունգի դեր է կատարում, սիրելիներ, անմիջապես կլանում է բուսայուղը, դրա համար է հարկավոր լավ ջրքամել
խոնավությունից զրկել։ Դե իհարկե ինչքան էլ սեղմենք ափերի մեջ, ինչքան էլ ցամաքեցնենք, միևնույն է իր հեղուկը կա եւ ոչինչ, հետո արտազատելու է նաեւ բուսայուղը, որ ինչը որ կլանի, հետո արտազատելու է։ Սկզբից կլանում է, հետո բացվում։ Այսպես խառնում եմ եւ թողնում, որ մի քիչ էլ սմբուկը տապակվի։ Ասացի չէ խոսքի սկզբում, որ սմբուկը եթե լավ հասած է լինում, փայլուն կեղև է ունենում ու սև կեղև է ունենում, ես մի 2-3 հատը չեմ կեղևազրկում, այդպիսով նաև օգտագործում եմ կեղևի վիտամինները, հետո էլ խավիարը ավելի ախորժելի տեսք է ունենում։ Հիմա թողնենք, որ սմբուկն էլ տապակվի բուսայուղի մեջ, խառնվի մյուս բաղադրիչներին։ Հաջորդ բաղադրիչներից մեզ հարկավոր է սխտոր։ Սխտորը հիմա կմաքրեմ եւ մաղադանոսի հետ կաղամ բլենդերով։ Ընկերներ, եկեք ստուգենք։ Սմբուկը իմ կարծիքով արդեն տապակվում է։ Ձայնից էլ է, չէ՞ երևում, որ տապակվում է, ոչ թե շոգ է խաշվում։ Մեզ հարկավոր է, որ եփվի, բայց երբ որ կարմրում է տապակվում, այդպես ավելի համեղ է լինում։ Ձայնից էլ ենք հասկանում, որ արդեն սմբուկն էլ եփվեց, տապակվեց, այսպես։ Իսկ հիմա ժամանակն է վրան ավելացնելու լոլիկի հյութը։ Մարարի մի հատ ավելացնենք։ Մի բան էլ ասեմ, հետո նոր ավելացնեմ լոլիկի հյութը։ Խառնելիս, բարեկամներ, ճզմեք, ոչինչ որ բաղադրիչները փոքրանան։ Մեզ հենց այդպես էլ հարկավոր է։ Երբ լավ եփվի, ես մտադիր եմ նաև ձեռքի բլենդերով մի հատ միջով անցնել, որ համասեռ զանգված ստացվի։ Իհարկե կան մարդիկ, ովքեր գերադասում են, որ խավիարի մեջ բանջարեղենը զգալի է լինում, կտորները երևում են։ Բայց ես սիրում եմ, որ մի քիչ համասեռ է լինում։ Դրա համար խառնելիս հոգ մի տարեք, որ կճզմվեն բանջարեղենները, նույնիսկ ահա այսպես գթալ այսպես եմ բռնում, որ տրորեմ նաև ընթացքում։ Հիմա ավելացնենք լոլիկի հյութներ։ Խառնեմ։ Սիրելիներ, քանի որ մեր ջրային զանգվածը քիչ է, մենք նաև պատրաստում ենք, պետք է տոմատ ավելացնեինք, բայց տոմատի փոխարեն ավելացնենք տոմատահյութ։ 2-3 մեծ ճաշի գթալ տոմատի մածուկի վրա ավելացնում եմ ջուր, մի քիչ էլ ջուր դու բալես։ Խառնում ենք, սա էլ ենք ավելացնում ընդհանուր զանգվածին։ Ավելացնում ենք նաև տոմատի հյութը, կրակը դարձնում ենք մարմանդ և մարմանդ կրակով եփում մինչև պատրաստ լինելը։ Արանքում պետք է անպայման համեմենք աղով, կարելի է չամանով, համեմի աղացած սերմով և սև պղպեղով։ Հիմա առայժմ հասցնենք եռման աստիճանի, դուք հետևեք ընթացքին և կհասկանանք։ Այնքան հաճելի ասեք, որ ախորժելի տեսք ունի, հիմա որ եփվի, գույնն ավելի հագեցած կդառնա և համն էլ կգա տեղը։ Իսկ մինչ այդ ես այստեղ մաքրեցի սխտոր, հիմա կլվանամ և բլենդերի բաժակի մեջ կանաչու հետ կհարեմ։ Լվացել, սոդայի մեջ մի քիչ պահել եմ հայկական մեր ազատ քեղը գիտեք չէ, որ մաղադանոսի հայերեն անվանումն է։ Հիմա մի լավ փունջ կավելացնեմ սխտորի վրա ու բլենդերով կհարեմ։ Եռում է սիրելիներ, ահա այսպես մի հատ խառնում եմ և այս փուլում ավելացնում եմ սխտորն ու կանաչին, որ այսպես հարեցի, այսպես,
մտցնենք կանաչին եւ սխտորը։ Ես մաղադանոս աղացի, սիրելիներ, սխտորի հետ, նաեւ նեխորի պոչեր ունեի մաքրած, դա էլ ավելացրի։ Պարտադիր բաղադրիչ չէ, ուղղակի որ կար ձեռքի տակ, որոշեցի օգտագործել։ Խառնեմ, երբ ինտենսիվ եռա, արդեն կհամեմեմ նաեւ։ Լավն է, չէ։ Աղ, անպայման պիտի համտեսել, չաման եմ ավելացնում, տեսեք եփվելիս պղպջակները սկսեցին խոշորանալ, ես շարունակ խառնում եմ, որ հանկարծ չկպնի, այս փուլում, ինչպես ասացի, կարող եք ձեռքի բլենդերով մի հատ միջով գնալ, եթե ուզում եք ավելի միատարր զանգված ստանալ, իսկ եթե չունեք ձեռքի բլենդեր, ահա այսպես, կարտոֆիլ ճզմելու գործիքով կարող եք այսպես մի քիչ տրորել, սիրելիներ, ինքը հեշտ տրորվում է, դեռ ունի եփվելու եւս մի 25 րոպե, այդ ժամանակ էլի բաղադրիչները, սմբուկը, հատկապես պղպեղը կձուլվեն, եթե ավելի միատարր եք ուզում, անպայման համը կտեսնեք աղի, իսկ մյուս համեմունքները, ինչպես տեսակ համեմի սերմի փոշի էր, չաման, մի քիչ էլ սև պղպեղ։ Կրակը շատ մարմանդար եք և թողեք լավ եփվի։ Ես ձեր ուշադրությանը կներկայացնեմ նաև խավիարի մեկ այլ տարբերակ, որտեղ բանջարեղենը կխորովեմ կրակի վրա և խորոված բանջարեղենով էլ կպատրաստեմ խավիար, էլի շատ համեղ տարբերակ է, էականորեն տարբեր են իրարից, թեև բաղադրիչները նույնն են։ Տեսեք բարեկամներ, եփվեց մոտ 20 րոպե, ես շարունակ խառնում եմ, բլենդերով այնուամենայնիվ գնացի միջով, մի քիչ էլ թողեցի, որ այսպես նայեք, կկան մի քիչ խոշոր կտորներ, դիտմամբ եմ պահել, շատ չարեցի։ Բայց տեսեք ընդհանուր զանգվածը ինչպիսին է, այնքան համեղ է, համտեսեցի և անպայման խորհուրդ կտամ, որ պատրաստեք։ Քանի որ գրեթե պատրաստ է, համտեսեմ նաև։ Այնքան հաճելի է, սիրելիներ, հենց այսպես տակ-տակ, բոլորս է գիտենք, որ խավիարը ուտում ենք սառը վիճակում, կարագով, չոր հացի հետ, բայց նույնիսկ այսպես տակ-տակ շատ լավն էր։ Կեփեմ մոտ 10-12 րոպե էլ, մի 10-15, լավ, և այն պատրաստ է։ Բարի անխորժակ բոլոր նրանց, ովքեր կպատրաստեն, թող բարի ձմեռ գա ուրախությունով, ուրախ սրտով, խաղաղ երջանիկ անկորուստ։ Սիրելիներ, ստերիլիզացված տարաների մեջ, սոդայով եմ ի դեպ լվացել ապակե տարաները, խավիարը լցնում եմ, սառն է խավիարը, որովհետև գիշերը չհասցրեցի լցնել տարաների մեջ, թողել եմ սառչի, ահա այսպես լցնում եմ, հետո անպայման ստերիլիզացնում։ Հիմա մեծ կաթսայի, տարողունակ կաթսայի հատակին սրբիչ եմ փռում և տեղավորում եմ խավիարի տարաները, այսպես, պռնկ է պռունկ պետք է ջուր լցնել, որպեսզի, ընդ որում սառով եմ ստերիլիզացնում, որպեսզի նաև եփվի։ Ահա այսպես, պետք է ծանր բան դնել, որ ջուրը բլբլթալով եռա, այսպես ասած քլքլթոցով, կափարիչներից չլցվի ներս, դրա համար պետք է ծանր բան դնել։ Եվ տեսեք հնարամիտ Միլան ինչ է դնում։ Ահա այսպիսի գործիքներ, յուրաքանչյուր տարայի կամ երկու տարայի վրա, որպեսզի եռալիս ջուրը չբարձրանա և չթափվի, սա այսպես դնեմ, են մեկն էլ տուր, ահա այսպես, տանեմ դնեմ գազին, ջուրը լցնեմ ու ձեզ ցույց տամ, ավելացնում ենք ջուր, ահա այսպես,
որպեսզի բարձրանա մինչև տարաների պռունկը։ Դնեմ վերջին գործիքն ահա այսպես և միացնեմ ստերիլիզացիայի։ Երբ սկսի ակտիվ եռալ, ուղիղ 25 րոպե եռալ սկսելուց հետո, ուղիղ 25 րոպե եփում եմ, փակում և գլխի վայր շրջելով ծածկում եմ տաք-շալով պահում մինչև առավոտ։ Սիրելիներ, կրկնում եմ, եթե խավիարը տաք եփելիս արդեն իսկ ախտահանված տարաների մեջ լցնեք, փակեք, մի կողմից ինքը եռա, մյուս կողմից լցնեք, փակեք, կարիք չկա ստերիլիզացիայի, բայց քանի որ իմ խավիարը արդեն սառն էր, ես երկրորդ անգամ չուզեցի եփել, այդ իսկ պատճառով անվտանգության նկատառումներով ես անպայման ստերիլիզացիա եմ անում, այն էլ սառը ջրով։ Գնացինք։ Ձայնից երևում է, որ եռում է ջուրը, տեսեք։ Ահա այս պահից, երբ ինտենսիվ եռում է, ժամ ենք պահում ուղիղ 25 րոպե, մինչև որ լավ ստերիլիզացվի մեր խավիարը։ Սիրելիներ, փակեցի ու ծածկեցի տաք ծածկոցով։ Ահա և իմ խավիարները։ Տաք են, պետք է ծածկել, թողնել մինչև առավոտ։ Ոյ, տաք են, ուրախությունով, ուրախ սրտով, անփորձանք, խաղաղ տարի գա, բոլորս բարի առիթներով բացենք ու երեխեքը ճիշտ բժերը ուտեն խաղաղ երջանիկ։ Առայժմ